Ասացիք, եթե ՔՊ-ն ընտրվի, եթեներ չկա։ ՔՊ-ն պետք է չընտրվի եւ ես պլան B չունեմ։ Իսկապես այդ պլան B ես չունեմ ու չեմ էլ ուզում դրա մասին մտածել։ Եթե մենք ճիշտ աշխատենք, ՔՊ-ն վերընտրվելու շանս չի ունենալու։ Այսօր բոլոր հարցումներով երևում է ուղղակի։ Չունի այն սատելիտը, որը իրենից ինչ որ բան է ներկայացնում, ինքը մենակով չի կարող հավաքել 50% ձայն, շատ ավելի քիչ է, կրկնակի, ավելի քան կրկնակի քիչ վարչական ռեսուրսի կիրառման կարող է հավաքել։ Հիմա դրա համար չմտածենք սրա մասին, ուղղակի վճռական տրամադրվեք։ Եթե գիտեք, եթե սկսում են մտածել մարդիկ, բա եթե սենց, եթե նենց եւ այլ եւ այլ, միշտ ոնց որ հետին տեղ է թողում հետ քայլ անելու։ Չգիտեմ, կյանքում իմ մոտեցումը միշտ սա էր։ Մտել ես պայքարի մեջ, նույնիսկ մի նայր հետևից մարդ կա, թե մարդ չկա, դու առաջ գնա։ Հենց դու առաջ ես գնում, հետևից գալու։